ֆիլտրների մեջ, որ filter gallery մտնում ենք, distort-ի մեջ հենց glass effect կա պատրաստի։ Բայց իրա մոտ մի քանի հատ ձև է ընդամենը։ Կա blocks, այն դպրոցների, հա, ինչ որ սրճարանների բանում տեսած կլինեք։ Canvas սենց մի քանի ձև, մի խոսքով frost եւ այլն։ Այդ ձևաչափը չկա, այդ այնց ուղիղ եկող, իջնող ապակու ձևաչափը։ Cancel ենք անում, ստեղծում ենք այդ։ Եթե հիշում եք, այն okay։ Եթե հիշում եք, այն displacement map-ի ժամանակ, որ mocap էինք սարքում ու ինքը կտորի վրա լավ նստում էր, այնտեղ ասել ենք, որ սև ու սպիտակի միջոցով էինք, չէ՞, displacement map-ը սարքում, սևը խորն էր, սպիտակը բարձր էր։ Հիմա նույն սկզբունքով մենք պիտի այդ ապակու տեքստուրան սարքենք։ Դրա համար նոր ֆայլ եմ սարքում, կամայական չափերի, քառակուսի ինչ որ չափի։ Ու ստեղ արդեն սովորական գրադիենտով, սև ու սպիտակ գրադիենտով բնականաբար, որովհետև գույնը ստեղ դեր չի խաղալու։ Նկարում եմ այն, ինչ որ ուզում եմ լինի տեքստուրան։ Օրինակ։ Всё։ Այս ֆայլը save եմ անում։ 1.psd։ Եկեք մի քանի հատ տարբեր ձևի save անենք իրան։ Տենանք ամեն մեկը ինչ անում։ Կարող լինի նաև brush-ով նկարած ցանկացած բան։ Հենց պարտադիր չի էլի, որ հենց գրադիենտով լինի։ Օրինակ, այսպես մի հատ անցում։ Այս էլ 2 PSD-ն է։ Եկեք մի հատ էլ երրորդ save անեմ ու всё։ Օրինակ, չգիտեմ, կամայական մի հատ բան։ Всё, այս էլ անկապ ինչ-որ ֆորմա։ Երրորդ։ Հետ եմ գալիս իմ նկարի վրա, նորից մտնում եմ filter, էլի գալիս եմ filter gallery, նորից գալիս եմ այս հատվածը, ու ստեղ այս տեքստուրայի կողքը կա մենյու, որը թույլ է տալիս մեր սարքած տեքստուրան ավելացնենք ստեղ։ Գալիս եմ load texture, իմ սարքած PSD-ն ընտրում եմ, սեղմում եմ load։ Այստեղ ուրիշ շերտեր էլ էր ավելացել իմ մոտ։ Պարամետրերի հետ խաղում եք, տենում եք ոնց է ձեզ հարմար, մասշտաբի փոխում եք, ստանում եք այդ էֆեկտը, որը կար այն նկարի վրա։ Փոխեք, ասենք թե load texture, այն երկրորդը անենք։ Նայեք, էս էլ սենց տեքստուրա դարձավ։ Այսինքն զուտ սև ու սպիտակի հաշվին ստացվում է ինչ-որ հետաքրքիր տեքստուրաներ։ Անգամ կարելի է միանգամից մի քանի տեքստուրա իրար վրա կիրառել, այսինքն մի շերտ օրինակ էս ապակին լինի, պլյուս անենք երկրորդ շերտ, օրինակ frosted, որ տես մատվիոտ էֆեկտ ստանանք, տանենք տակը, օրինակ, նայեք, համ ինքը մատվի եղավ, համ սենց տեքստուրա եկավ, ու սենց քանի հատ կուզենք։ Սա ինչ վերաբերում է սրան։ Կարելի է անգամ երկու շերտով անել, օրինակ, երկու շերտով, չգիտեմ, մի շերտից մասկ անել, այն մի շերտը սենց էֆեկտ ստանալ, էլի ինչ որ ապակու հետաքրքիր։